Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժինը մարզի քաղաքային համայնքների մամուլի պատասխանատուների մասնակցությամբ անցկացրեց հանդիպում քննարկում համագործակցություն աշխատանքի թափանցիկության նպատակով խորագրով։ Հանդիպման գլխավոր նպատակն էր ներկաներին փոխանցել մարզի ղեկավարի առաջարկը որդեգրել առավել բաց և թափանցիկ աշխատավոճի քաղաքականություն, տեղեկացրեց մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետը։ Վահե Դոխոյանն անդրադարձավ տեղեկատվության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում տեղ գտած փոփոխություններին, մասնավորապես գրավոր հարցումների հետ կապված։ Հորդորելով գրավոր հարցումներին պատասխանել սահմանված ժամկետներում և տրամադրել լիարժեք ինֆորմացիա հետագա բարդություններից խուսափելու համար։ Չցանկանալով մատնանշել, բաժնի պետը վստահեցրեց, որ արատավոր այս երևույթը տարածված է մարզի մեծ թվով համայնքներում։ Շատ դեպքերում համայնքի ղեկավարները կամ պաշտոնատար անձինք խուսափում են տեղեկատվությունը ամբողջությամբ տրամադրելուց։ Ես մեր փորձը ցույց եմ տվել, որ տեղեկատվությունը ամբողջությամբ և անթերի տրամադրելու դեպքում շահում է տվյալ ուրեմն կազմակերպությունը, կլինի համայնքապետարան, մարզպետարան, թե այլ պետական կառույց։ Օրակարգային հարցերի թվում առանձնացավ նաև ոչ միայն համայնքների պաշտոնական կայք էջերի, այլև սոցիալական հարթակում համայնքապետարանների պաշտոնական էջերի միջոցով տեղեկատվության տրամադրման և տարածման անհրաժեշտությունը։ Այս առումով կարևորվեց հնարավորինս հաճախ թարմացումներ կատարելն ու ոչ միայն համայնքապետարանների գործունեության առնչվող, այլև համայնքի բնակչությանը հուզող թեմաների վերհանումը։ Հանդիպման թե նախաձեռնողները և թե մասնակիցները հույս հայտնեցին հետագա սերտ համագործակցության վերաբերյալ։ Հանդիպման ավարտին մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատակիցները գործընկերներին փոխանցեցին իրենց փորձը հետագա համագործակցությունն առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։